7-րդ դասարանի աշակերտներ, եկեք ամփոփենք մինչ այս պահը անցած մեր բոլոր թեմաները և պատրաստվենք գրավոր աշխատանքի։ Առաջի վարժությունը, որ կներառվի գրավոր աշխատանքի ժամանակ, կլինի այս տիպի վարժություն, ինչպես 1/5 a քառակուսի b խորանարդ անգամ 1/9 a b քառակուսի։ Հաշվել միանդամների արտադրյալը, այս երկու միանդամների արտադրյալը։ Ուրեմն միանդամների արտադրյալը հաշվելու համար նախ բազմապատկում ենք իրար հետ գործակիցները 1/5 անգամ 1/9, պարզ է, չէ՞, կոտորակները բազմապատկելիս համարիչը բազմապատկվում է համարիչով, հայտարարը բազմապատկվում է հայտարարով և ստացվում է 1/45։ A քառակուսի անգամ a լինում է a-ի խորանարդ և b խորանարդ անգամ b-ի քառակուսի բազմապատկման դեպքում գիտենք ցուցիչները գումարվում են, ինչպես այն դեպքում երկուսին գումարվեց 1 ստացանք 3 a-ի խորանարդ, այս դեպքում էլ b-ի 3-ին գումարում ենք 2 և ստանում ենք b-ի 5 աստիճան։ Մի խոսքով ստացվեց 1/45 a խորանարդ b 5 աստիճան։ Անցնենք առաջ։ Կատարել նման անդամների միացում։ Ունենք այսպիսի բազմանդամ a քառակուսի b հանած 4a քառակուսի b գումարած 6a քառակուսի։ Նախ պետք է պարզենք, որ միանդամներն են, որ նման են։ Երկու միանդամներ կոչվում են նման, որոնք ունեն ճիշտ նույն տառային մասը։ Իսկ որոնք ունեն այստեղ ճիշտ նույն տառային մասը։ Պարզ է, ճիշտ նույն տառային մաս ունեն a քառակուսի b-ն և 4a քառակուսի b-ն, 6a քառակուսին նման չէ նրանց։ Հիմա a քառակուսի b-ից որ հանենք 4 հատ a քառակուսի b, լինում է -3 հատ a քառակուսի b և գումարած 6a-ի քառակուսի։ Կատարեցինք ուրեմն կատարեցինք նման միանդամների միացում։ Անցնենք առաջ։ Սա ներկայացնենք, ուրեմն նախ իրարից պետք է հանենք, այնուհետև ներկայացնենք կատարյալ տեսքի բազմանդամի տեսքով։ 5a քառակուսի հանած 4a հանած 2a քառակուսի գումարած 5a։ Բացում ենք փակագծերը։ Առաջինը փակագծի առջևում պլյուս նշան է, ուղղակի մենք փակագծերը անտեսում ենք, կլինի 5a քառակուսի հանած 4a։ Երկրորդ փակագծի առջևում մինուս նշան է, մինուսը հաշվի առնելով բացում ենք, այսինքն բոլոր նշանները փոխում են հակադիր նշաններով, -2a քառակուսի -5a։ Այնուհետև կատարում ենք նման անդամների միացում։ Կրկնենք, նման էին այն միանդամները, որոնք ունեն ճիշտ նույն տառային մասը, այսինքն -4a -5a լինում է -9a և 5a-ի քառակուսի հանած 2a-ի քառակուսի գումարած 3a-ի քառակուսի ենք ստանում։ Այսինքն ստացանք -a 9a գումարած 3a-ի քառակուսի։ Սա արդեն կատարյալ տեսքի է, էլ անելիք չունենք։ Շարժվենք առաջ։ Նույն պահանջն է, պարզապես այստեղ փակագծների առջևում պլյուս նշան է, ուրեմն պարզապես փակագծերը անտեսում ենք։ a գումարած b գումարած c գումարած a-ից հանած b գումարած c։ Առաջի փակագիծը նույնությամբ արտագրում ենք առանց փակագծերի a գումարած b գումարած c, այնուհետև երկրորդը գումարած a հանած b գումարած c նույնությամբ արտագրում ենք ու կատարում նման անդամների միացում։ a-ին գումարած a լինում է 2a։ Տեսեք, ունենք պլյուս b և մինուս b, նրանց գումարը լինում է 0։ C-ին գումարած c 2c։ Այստեղ կարող ենք մի փոքր ավելի գեղեցիկ տեսքի բերել, երկուսը դուրս բերել փակագծերից, ընդհանուր կարող ենք դուրս չբերել, արդեն կատարյալ տեսքի է բերված։ Կմնա փակագծի մեջ 2 անգամ a գումարած c։ Ընդհանուր արտադրիչը դուրս բերել նշանակում է բաժանել այդ ընդհանուր արտադրիչի վրա։ Անցնենք առաջ։ Հենց այս պահանջը ունի ընդհանուր արտադրիչը դուրս բերել փակագծերից։
Որն է այստեղ ընդհանուր արտադրիչը 12a bx գումարած 15a։ Նայում ենք 12-ի և 15-ի համար ամենամեծ ընդհանուր բաժանարարը դա 3-ն է և ունենք a ընդհանուր արտադրիչ, այսինքն 3a-ն դուրս ենք բերում ընդհանուր, 12a bx-ը բաժանենք 3a-ի վրա կմնա 4bx, 15a-ն բաժանենք 3a-ի վրա կմնա 5, 4bx գումարած 5։ Նույն պահանջն է ընդհանուր արտադրիչը դուրս բերել փակագծերից x քառակուսի y գումարած y-ի 4 աստիճան։ Որն է այստեղ, որ ընդհանուր է այս գումարելիներից մեջ, որ արտադրիչն է, որ ընդհանուր է։ Պարզ է y-ի քառակուսին։ Մնում է y-ի քառակուսի անգամ, որ բաժանենք կստացվի x-ի քառակուսի գումարած y-ի 4 աստիճանը բաժանենք y-ի քառակուսու վրա, բաժանման դեպքում գիտենք ցուցիչները հանվում են, կմնա y-ի քառակուսի, այսինքն 4-ից հանած 2։ Շարժվենք առաջ։ Արտահայտությունը ձևափոխել բազմանդամի, օգտվում ենք կրճատ բազմապատկման բանաձևից, a գումարած b բարձրացրած քառակուսի բանաձևից, որը հավասար է լինում առաջի անդամի քառակուսի գումարած երկրորդ անդամի քառակուսի գումարած նրանց կրկնապատիկ արտադրյալը։ Առաջի անդամի քառակուսին 2x-ի քառակուսին դինում է 4x-ի քառակուսի, երկրորդ անդամի քառակուսին 3y-ի քառակուսին 9y-ի քառակուսի և գումարած 2x, 2 անգամ 2x անգամ 3y, 2 անգամ 3 6, 6 անգամ 2 12, թվային արտադրիչը եղավ 12x, y։ Այսքանն էի նախատեսել, ցտեսություն։